Բարձր զարգելի հայրենակիցներ, ուղի եթերում Նոյյան Տապանն է։ Տաղավարում հյուրընկալել եմ հետաքննող լրագրող Թերեզա Ասատրյանին։ Բարձր Թերեզա, շնորհակալ եմ Նոյյան Տապանի հրավերն ընդունելու համար։ Թերեզա, խոսենք հունիսի 4-ին սեր և փոխըմբռնում ավտոերթի մասին։ Դուք մասնակիցներից մեկն եք, ձեր Facebook-յան էջում լուսանկարներ եք հրապարակել, գրառումներ եք կատարել։ Ինչի մասին էր ձեր երթը, պատմեք այդ մասին, և ընդհանրապես ինչու որոշեցիք առանց այներ մենք արդեն փողոցում ունենք ընդդիմության երթերը, ընդդիմության շարժումը, որոնք ինչ-որ տեղ և ժողովրդին անհարմարություններ են ստեղծում։ Մի խոսքով, ինչու որոշեցիք դուք էլ երթ կազմակերպեք և կարգախոսը ընտրեցիք սեր և փոխըմբռնում, և ում էիք դուք աջակցում այդ պահին այդ ավտոերթով։ Շնորհակալություն և հրավերի համար, և հարցի համար, սակայն դուք նշեցիք, որ որպես մասնակից իմ Facebook-յան էջում ես դեռևս կա, պահպանվում է, չեմ ջնջել, գրված է սեր և փոխըմբռնում կարգախոսը, որտեղ նշել էի ավտո սիրո և փոխըմբռնման ավտոերթ, պիտի լինի այս իշտեղից, ավարտվելը սկսվելու է ժամի 6-ին, 18:00 և ավարտվելու է 20:00-ին, սասունցի դարձ։ Եվ միաժամանակ գրել եմ ոչ թե մասնակից, այլ գրել էի մտահղացումը Գոր Աղաբեկյան և Թերեզա Ասատրյան։ Դա մինչև հիմա պահպանվում է, մինչև երթը։ Այսինքն, եթե չեմ սխալում, ոնցի մեկին եմ ես նշել դա, կամ երկուսի, մեկին ինձ թվում է։ Կարող եմ բոլորը նայել, որ ես մասնակից չէի, մենք ես եմ նախաձեռնող, նաև ինչ-որտեղ նաև կարգախոսը ես այդպես հուշեցի, և Գորը սիրով համաձայնվեց, գաղափարը Գորինն էր, որովհետև այդ անդադար մենք տեսնում էինք, թե ինչպես են արդեն քանի, մենք ասում ենք մեկ ու կես, բայց մենք 4 տարի անդադար լսում ենք այդ հայհոյանքները, կեղտոտ արտահայտությունները իշխանության և նրա աջակիցների հասցեին, և մեր անհանգստությունը, որ իրանք մեր հանգիստ են խանգարում, և Գորի հետ հաճախ են կիսվում, որ սա ուրա տանելու, սա ոնց հալի, անհանգստացած ենք մեր երկրի ու քաղաքացիների ճակատագրով, այսպես ասեմ, ինչպես որ բոլորը, բոլոր մտահոգ մարդիկ, բոլոր բարեպաշտ մարդիկ, մի խոսքով այդպես մի օր էլի նստած էինք, ասեց, լավ, սա ասենց ինչ կարելի է անել, որ իրանք հասկանան, որ ավելի լավ է ոչ թե այդ, այլ իրար զրուցել, հասկանալ, վերացնել մեջի այդ խոչընդոտները, ատելությունը, թշնամանքը, այդպես ասի, ավտոերթ, տենց մի տեսակ ասեց, հա, ես համաձայն եմ, բայց ոնց դա, ու տենց մնացած ինքը արդեն կազմ, ես ասեցի, ինքը նախ գաղափարի հեղինակն էր, հետո զրույցի ընթացքում, էլ չասեմ, որ է ինքը, որ է ես, մեծ ամասամբ աշխատելը ինքը, և ինձ այդպես էլ նշեցինք, որ թույլ տվություն ստացանք համապատասխան մարմիններից, բովանդակությունը հնարավորինս ես արագ գրեցի և ուղարկեցինք մելով, և ոստիկանություն, և քաղաքապետարան ստացանք թույլ տվություն, և արդեն այստեղ գիտեք ինչն էր նպատակը, նպատակը նաև էս էր, որ այս տարիների ես մեզ, որ անհանգստացնում են, ընդդիմադիրների, փրկիչների, չակերտավոր փրկիչների վարքագիծն ու վերաբերմունքներ քաղաքացիների և ոստիկանության հանդեպ, ոստիկանության աշխատողներին, հո ես էի տեսել անցած հաղորդման ժամանակ նշեցի, որ ինչ են արել և արունոտ էր, նույնիսկ քարը այն օրը ես նկարեցի, ինչ-որտեղից հայտնաբերեցի, պահպանեցի մոտ, որ քարով են հարվածում շշերով, քացիներով, ով ինչով կարող է և ինչպես որ հարմարեցնում է գլխին ենա, ինչի ես դա մի խոսքով դա պիտի վերացնենք, և ոնց հենց այդ սիրո կարգախոսով, որը բավականին հաջողեց, բավականին, այդ ատելությունը փորձեցինք, իրականում շատ հաջողված ավտոերթ ստացվեց, բավականին հաջողված, որը առանց միջադեպերի, բացարձակ առանց միջադեպերի, և ինչքան մարդ միացավ ձեզ, շատ, բավականին, տեսանյութում երևում են մեքենաները շատ են, բայց շատ են, մոտա սկզբում 240 այդպես,
բայց արդեն երկրորդ պտույտի ժամանակ 169-ին մոտ էր։ Իդեպ ասեմ, որ նախ ուզում եմ գորին ներկայացնեմ, ով է գորը։ Գորը այդ համեստ անձնավորությունը, որը երբևէ չմիջամտեց, չխոսեց, ոչինչ չասեց, ասեց, մերն է, մեր ազգին է, չկա որ իմուքո գաղափարը։ Ինձ թվում է, ասեց, մեր ժողովրդի 90%-ը հենց կողմնակից է դրան, այդ սիրո գաղափարին, բացառությամբ ընդդիմադիրներից, թեև ընդդիմադիրներից էլ միացան յուրախություն մեզ։ Եվ իդեպ ասեմ, որ գորի շրջապատից ինձ համար նոր բան էր, որ գորի շրջապատում բավականին շատ կային մարդիկ, որոնք ընդդիմադիր դաշտից էին, սիրով մասնակցեցին, սիրով մասնակցեցին։ Ես հասկացա, որ սա նաև դրական իր բաներն ունեցավ, և զրուցել եմ իրենց հետ, իրենք էլ այդպես… Կարող եք ասել, որ այդ ավտոերթ ինչ-որ պառակտում է առաջացրել արդեն ընդդիմադիրների շրջանը, ընդդիմադիրների, որ նրանք… Չէ, դա պառակտում չէ, ես այդպես չեմ նայում, մարդը միգուցե բարեխիղճ մոլորված էին, միգուցե ինչ-որ մեկի խաթեր, հա, ինչ-որ մեկի համար էին այդպես, սակայն մեծ ուրախությամբ, առանց թաքցնելու իրանց անձը, իրանց մեքենաները, նրանք ներկա գտնվեցին, և ցանկացած պահի իրենց համաձայնությունը տվեցին, որ աշխարհի որ լինեն, կգան, և իրենք, և իրենց հարազատները, ես այդպիսի բան չէի տեսել, և հետո նման բան կազմակերպելու համար ես դա չէի կարող, ես չէի կարող, իսկան էլ, որ ես… Երևանի տարածքում է եղել, բայց եկել էին տարբեր շրջաններից, և իդեպ ասեմ, որ եկել էին նաև ԵԶԴ-ի Մոսկվայից, և չեմ հիշում մյուս մարզը, այդ Ռուսաստանի Դաշնությունից, նույնիսկ Եվրոպայից, ԵԶԴ-ներ հենց այս պահին էլ այստեղ են, այս պահին էլ այստեղ են, և ունենք ԵԶԴ-ի ներկայացուցիչ, որը իմ մարտական ընկերներից էր, Հասմիկ Դիլբարը, Դիլվար, անունը Դիլվար է, կին, պատերազմի մասնակից 44-օրյա, և նա էր իր դրոշով մեր հետ, այսինքն մեզ միացան նաև ԵԶԴ-ի եղբայրները, հրաշալի էր հոյակապ, գերազանց անցավ միջոցառումը, նորից եմ ասում, եղան ընդդիմադիրներից, ովքեր միացան, և հետո մենք այդպես էլ մտածել ենք, ինչա, մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են, և դա այդ կարգախոսը կամ այդ ավտոերթը միայն չէր վերաբերվում, ասենք, իշխանական թիմի կամ նրա աջակ, չէ, այդպես չէր, և ճանապարհին բան, ծափահարություններ, քաղաքացիների, ուրեմն ռեակցիան, ծափահարություններ էր, համբյուրներ էր, նույնիսկ եղան արտասվողներ ուրախությունից, որը հուզեց ինձ, ափսոս ես չէի կարող նկարել, որովհետև ես հայկական դրոշն էի պահել իմ ձեռքում, մտածում էի, որ կլինեն մարդիկ, ովքեր պարապսարապ էին և կարող են նկարել, բայց այդ պարապսարապները իրենց ռեկլամարեցին ավելի շատ, իրենց նկարեցին, և ամենակարևորը չնկարեցին Գոր Աղաբեկյանին, որ շատ լավ գիտեին, որ ինքն է, այս ամեն ինչի կազմակերպիչ է, ցավոք մեր մոտ հլը դեռ կան փառամոլներ, սա ինչ-որ փողոցի, ասենք այդպես թափառող, ստեղ ընդեղ հայտնված մեկի նախաձեռնությունը չէր կարող լիներ, սա պիտի առնվազը ունենար կշիռ, հեղինակություն, և հնարավորություն, և սեր, և նաև հայրենիքի հանդեպ մեծ սեր, ժողովրդի հանդեպ մեծ սեր, որ ինքնաբուխ այդպես որոշի, որ իրա միջոցներով պիտի հենց սեր տարածի, և տարածվեց, ասում եմ, բոլորը ուրախությամբ ընդունեցին, իհարկե եղան նաև մի տղամարդ բավականին ինձ պատկառելի, այդպես հայհոյեց ինձ թափքի վրայի, ես պիկապի վրա, ինքը հայհոյեց, ես իրան օդային համբյուրներ ուղարկեցի, այսինքն ես իրա այդ վերաբերյալ… Կարգախոսեց չեք շը… Բացարձակ, ուզե նայել չէի կարող, որովհետև ես սիրով եմ լցված, դե մարդ ենք, կարող ենք և զայրանալ ամեն ինչը, բայց այդ պահին և ընդհանրապես չէ։ Թերեզա, փաստորեն նպատակը այն էր, որ ցույց տայք, որ մենք միշտ ուղղում ենք, որ հասարակությունը բառակտված է և ատելությունն է գերիշխում, դուք ուզեցել եք ձեր երթով ցույց տալ, որ մարդիկ կան դեռ, որ իրար սիրում են, փոխըմբռնում կա, և… Եվ հետո դրանով ուզում ենք նաև աջակցությունը մեր հայտնել վարչապետին, որովհետև մենք այս 4 տարիների ընթացքում միայն հեռուստատեսությամբ, ռադիոյով և նաև քաղաքում շրջելիս տարբեր բաներ ենք լսում,
հռչակերտավոր փրկիչների կողմից, որից մարդու սիրտ է խառնում, ուրիշ բառ չեմ կարող ասել. Սա ամենալավ բանն էր, որ կարողացանք անել, ամենալավ բանն էր։ Իսկ հետագայում կրկնվել է։ Հետագայում հնարավոր է, ես չգիտեմ գորի մտադրությունը, դեռևս չեմ հանդիպել, միգուցե հանդիպենք, խոսենք հետագայում ինչ, բայց կարող է այս ֆորմատով չլինի, մի այլ համենայն դեպս էլի ջերմություն պիտի լինի, էլի խաղաղություն։ Եվ հետո նաև հիշեցրեցինք դրանով, որ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը փորձեցինք հիշեցնել ժողովրդին, որ այս ամեն ինչից զատ, այս աղբից զատ, կա նաև այն 18 թվականի Թավշյա հեղափոխությունը, որտեղ բոլորս մեկս մյուսի հանդեպ սիրով էինք լցված, բոլորս անհանգստացած էինք մեկս մյուսի, հանկարծ վատ չզգա, հանկարծ հաղթած չմնա, հանկարծ ես ասացի անգամ բուլկին ենք մենք կիսել, կոնկրետ ես իմ դեպքով եմ ասում, բուլկին կիսել ենք 4-5 մասի, որ մենք օնդաթարը տեղ կանգնած լինենք։ Դու կարողացաք զարթնացնել, արթնացնել Լաոյին։ Լաոն մենք ենք։ Մենք, որ ասում են զարթնի լավ, մենք ենք, զարթնեցինք, եկել ենք։ Այսինքն ընդդիմադիրները ձեզ արթնացրեցին։ Ուրեիք, ուրեիք դուք, իրենք չկային։ Որևէ մեկը չխանգարեցին, ես չգիտեմ, կամ վախկոտ են, կամ ուղղակի իրանք ավելի շատ ցուցամոլ են, ես չեմ հրահրում, ես որ ասում եմ վախկոտ, չեմ այդպես հրահրում, պարզապես իրանց տեսակն եմ մատնանշում, հետո գորի մասին չասեցի, ես գորի մասին ասեմ, գորը ուրեմն Հայաստանից դուրս է ապրել, սակայն շատ բարեկեցիկ կյանքով, շատ, ունեցել է իր սեփական բիզնեսները, սակայն 44 օրյա պատերազմի ժամանակ ամենաառաջիններից էր, որ ներկայացավ և մեկնեց պատերազմ, մինչև վերջին օրը, նույնիսկ չի եկել 1-2 օրով իրենց տուն, այդպեսի բան չի եղել, եղել է, որ ընկերների դիակնին տեղափոխել, նորից հետադարել, առանց տուն մտնել, հետադարել իր զորամաս դիրքեր, և հերոս տղա է, շատ կազմակերպված, շատ գրագետ, շատ կարքին ծնողների, գիրտ ծնողների, կայացած զավակ, ով սիրում է իր ընտանիքը, ով սիրում է իր կնոջը շատ, իր երեխաներին շատ, իր շրջապատը բա, ով կարա իր ինքը հատուկ անդրում, և որև է մեկը չի կարող ասել շրջապատում, այդ մեկը իրան ասենք ընդդիմացել է կամ չի լսել, ազատ է խոսքը, ինքը դնում է քննարկման, ամենալավը նա է, որ երբ որ ինքը մի բան ասում է, այդպես հանգիստ ասում է, դե էս է, ուրիշ որևէ մեկը բան կարող է ասի, ինչ որ կարող էս պակ ասեմ, ասե բան, հասկանում եք, ինքը քննարկման է դնում իր ընկերների հետ։ Ես ճանաչում եմ նաև իր ընկերներին և հիացած եմ նրանցով, բոլորը համեստ, այդքան մարդ ունենա այդ բագաժ, այդքան ունենա իմաստնություն, այդքան լինի խոհեմ, օվկիանոսի խորություն կա իր գիտելիքների և իր բնույթի մեջ, և նաև իր ընկերները նայում եմ, հիանում եմ, չկա այդպիսի մի բան, որ ասեն վաղը կանենք, հանգիստ, այնքան էլ ցածր են խոսում, հանգիստ ասվում է, քննարկվում է, իսկ որ սենց ասում աղբերներ ջան, ամենալավագույնը, ոչ թե մեզ հարմար լինի, այլ մեր ժողով, բարձրախոսներ պետք չէ, դուք ամենից մեր ժողով, պատկերացրեք, չէ, որևէ մեկը 250 մեքենայի կարող ենք սկի մարդ իրա ծնունդն անում, չի կարողանում մի բան խոսի, աղմուկ աղակ, 250 ավտոմեքենա և բոլոր մեքենաները լեբլեցուն են եղել, և դա կազմակերպվել է 3 օրվա ընթացքում, սա որևէ մեկը չէր կարող այդպես անել, ամենայն անկեղծությամբ, հիմա դե փորձենք անենք, ես չեմ կարող, ես խոստով անում եմ, չեմ ունենալով մեր շրջապատ, ունենալով ընկերներ, բարեկամներ, ես չեմ կարող, անկեղծորեն չեմ կարող, և կարող եմ նայել, թե էլով չի կարող, շատերը չեն կարող, որ ասում են մենք չկա տենց բան, դա դու պիտի հնարավորություն ունենաս, հարգանք այդպիսի պիտի ունենաս, որ մարդը թողնի իր գործը։
Թերեզա, դուք նշեցիք, որ ընդդիմադիրներից էլ են միացել, իսկ այն ընդդիմադիրները, որոնց կցանկանայիք այդ պահին տեսնել ձեր կողքին, ձեր շարքերում… Չէ, այդպեսի չկա, հատուկ այդպես բան չունենք, որ այս մեկը լիներ, բայց ով էլ որ լիներ, մենք իրան սիրով կընդունեինք, առանց որևէ քննադատության, սա մեր նաև այդ խոսակցությունից, որ ներքին կուխնյայի խոսակցություններից մեկն էր, որ եթե կլինեն, բացարձակ քննադատություն չի լինելու, դա մեր էլի քաղաքացին է, որը բարեխիղճ մոլորության մեջ է, կամ հասկացել է ինչը ինչոց է, հա, այսքան եթերում ցուցադրվում է, ով ինչ կարողություններ ա կուտակել այս տարիների ընթացքում, բանակն ա թալանել, աղքատացրել ա երկիրը, ամեն ինչ օտարել ա, այսինքն մեր երկրի ունեցվածքն ու հարստությունը նույնիսկ օտարվել է երկրից։ Եթե կգիտակցեին, կգային մեծ սիրով, թեև ասում եմ, եղել են, եկել են, մենք ուրախությամբ ընդունել ենք, սակայն մեր նաև այդ ներքին խոհանոցի խոսակցությունը եղել է, որ մենք բացարձակապես ուշադրություն չենք դարձնելու նրա անցյալին, թե ում կողքին ա գտնվել։ Իհարկե մենք նրանց պիտի այսպես նայենք, էլի ավելի շատ պիտի սիրենք, որովհետև անառակ որդու վերադարձն ա լինում։ Մենք իրեն ավելի շատ ենք սիրելու, չէ՞ որ եթե մարդը իր սխալը գիտակցում ա, մենք նրան ավելի շատ ենք հարգում։ Եթե մարդը ներերություն ա խնդրում, մենք անկեղծորեն ավելի շատ ենք հարգում։ Ես այդպես գիտեմ։ Երթի մասին խոսեցինք, եթե նման ակցիա կամ երթ նորից կազմակերպեք, կարծում եմ կրկին կլուսաբանենք, որտեղ դա բավականին կարևոր է, որտեղ մարդիկ արդեն խոսում են սիրո եւ փոխըմբռնման մասին, ինչը մեզ այս տարիների ընթացքում կարծես թե շատ անհրաժեշտ է, բայց նվազել է։ Հիմա ցանկանայի անդրադառնալ նաև ընդդիմադիրների այս վերջի օրերում ընթացքում ոստիկանության այդ գործողություններին չեմ ուզում, քանի որ դուք բավականին ձեր Facebook-յան էջում նկարագրել եք, գրել եք, լուսաբանել եք։ Ուզում եմ խոսել հետևյալից, որ Հայաստան եւ պատիվ ունեմ դաշինքները հանդիպում են խնդրել Հայաստան ժամանած Վիչեսլավ Վոլոդինից։ Եվ իրենց նամակում ջանք ներկայացրել էին, ընդգծել էին այդ խմբակցությունները, որ ներկայիս գործող իշխանությունը չի ներկայացնում հայ ժողովրդի շահերը, եւ այդ է պատճառը, որ նրանք հանդիպում են խնդրում, սակայն մերժել են, թեև լինելով անգամ ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցություններ։ Ես դրանց նորից եմ ասում, ընդդիմադիր չեմ անվանի, դրանք ընդդիմադիր չեն, նորից եմ ասում, ընդդիմադիրը ես եմ, երբ որ մի բան տեսնում եմ, որը հարիր չէ, կամ անօրինություն է, կամ ինչ-որ մի բան այդպես չի, ես առանց թշնամանքի ես այդ բարձրացնում եմ, լուսաբանում եմ, ես ընդդիմադիրը պիտի այդպես լինի, այսինքն կողքից պիտի ասի, որ էսիս ենց էսպիսին ա էլի, կարելի ա էսպես լինի, բայց իրանք ընդդիմադիր չեն, իրանք ասում եմ այդ կոնկրետ թշնամու բանակի գերազանցիկ զինվորներն են, լրտեսներն են, ովքեր հատուկ նապրավլենիով իրենց գործողություններն են կատարում, պարակտում են, ատելություն ու թշնամանք են տարածում ժողովրդի մեջ։ Ես այնտեղ ընդդիմադիր չեմ տեսնում, ընդդիմադիրը քարով կխփի ոստիկանին կամ քաղաքացուն, կամ փողոցով անցնում ես, ճանաչում են, հայ հոյում են, կամ այսպես էլի, կամ իրանք նկատում են ձեր վերաբերմունքը իրենց նկատմամբ, որ համաձայն չեք իրենցի տարարքի, նրանք հայ հոյում են ամենավերջի, դրանք նշանակում են, դրանք ընդդիմադիր չեն, ընդդիմադիրը երկրի բարեկամն ա, ոչ թե թշնամին։ Եվ ինչ կասեք, որ այսօր եւ նրանց այդ մերժելը, այդ որ մերժվել են, դա ամենաճիշտ որոշումն էր, ես չեմ ուզում քննարկել, այնուամենայնիվ դա ամենախելամիտ որոշումն էր, իրենք ընդդիմադիր չեն, իրենք ընդդիմադիր, ես զարմանում եմ, որ ես կզարմանամ, որ իրենք մտնեն ազգային ժողով, դրանք իրավունք չունեն, դրանց խոսակցականը, դրանց լեքսիկոնը, դրանց վերաբերմունքը ժողովրդի հանդեպ, չէ՞ որ ժողովրդի, ժողովուրդն ա ասենք ձայն տվել, որ դուք մանդատը վերցրել, եկել եք ազգային ժողով, բայց ազգային ժողովում դուք որևէ օրենք կամ որևէ բան չեք քննարկվել, որևէ առաջարկ չեք ունեցել, մենակ քանդելու, վիրավորելու, պարակտելու, թշնամացնելու եւ ապա տեղեկատվություն տարածելու այս գործողություններն են կատարել, եւ ես շատ կցանկանայի, որ շատ որ իրենք ընդհանրապես նախ կա այդպիսի կետ պիտի որ լինի, որ իրենք այդ անթույլատրելի իրենց մուտք ազգային ժողով, մեր հայրենակիցները երբևէ չեն ցանկանա տեսնել իրենց ազգային ժողովում,
որովհետև եթե իրենք են այդպես օրենսդիր մարմինն է, ազգային ժողովի պատգամավորն է իրեն այդքան անդաստիրակ ու լպիրշ պահում, լկտի ու սրիկայաբար հայհոյում է ժողովրդին ժեղ անվանելով, կամ իմ երկրի վարչապետի հասցեին ինչ որ արտահայտություններ անելով, նա իրավունք չունի մտնելու ազգային ժողով, նա իրավունք չունի ընդդիմադիր կոչվելու. Եվ նրա կողմից ընդունված օրենքները, այդ ինչ օրենք պիտի ինքը անօրենը ինչ օրենք պիտի հաստատի, որ ես ենթարկվեմ, որ ես հարգեմ այդ օրենքը, որ մեր ժողովուրդը, մեր հայրենակիցները հարգեն դրանց հաստատած օրենքը, իհարկե դա ընդունելի չի, նորից էլի աղմուկ կբարձրանա, եթե իրենք մտնեն, ես այդպես եմ կարծում, եթե մտնեն ազգային ժողով. Իսկ այն, որ այսօր Սերգեյ Լավրովը պետք է լինի արդեն Երևանում, բայց Ֆրանսիայի հրապարակում դեռ շարունակում են մնալ վրանները, վրանների թեման էլ է բավականին, այդ յուրտայի բնակիչները չեմ կարծում երկար մնան, եւ հենց այսօր էլ կարող է եւ մաքրվեն, գուցե արդեն մաքրվում է, ես այդ վստահ չեմ կարող ասել, բայց արդեն նրանք ոչ միայն սպառվել են, արդեն դրանից ենկում չկա, իրանք ոչինչ, իսկ ոչինչի են, ոչ կարող ես բանակցել, ոչ կարող ես խոսել, ոչինչը մնում է ոչինչ, եւ հնարավոր է հիմա արդեն մաքրված է լինի։ Հետևենք զարգացումներին, Թերեզա, շնորհակալություն եմ հայտնում։ Ես եմ շնորհակալ, եւ նաեւ պիտի ասեմ, որ միայն իմ թերությունը նա էր, որ թեև Գոր Աղաբեկյանը թույլ չէր տվել, որ անձնավորեի, որ ինքը ամեն դեպքում դուք մանրամասնեցիք նրա մասին հաղորդման շրջանակներում, ես մի փոքր ավելացնեմ, թեև ինքը համաձայն չէր, որ այդպես անձնավորեի, որ ինքն է գաղափարը եւ ինքն է ամեն ինչը կազմակերպել, այսինքն այդ շրջապատը, որ 1-2 օրվա մեջ հավաքվեց շուրջ բոլորը, ես պիտի ասեմ, որ ես ուզում էի, երբ որ հասանք արդեն կայարան, ուզում էի առանց թույլ տվության միկրոֆոնը վերցնեի եւ ասեի շնորհակալություն կազմակերպչին, որովհետեւ ծափահարություններով ընդունեցին, ծափահարություններով, արցունքներով, գրկախառումներով, բայց ինձ միկրոֆոն չտրամադրվեց, որովհետև ինչ որ մարդիկ բարձրացան պիկապի վրա, սկսեցին պարել միկրոֆոնը, մի խոսքով ինձ չհասավ, որպեսզի ասեմ շնորհակալություն Գոր Աղաբեկյանին, կամ միտումնավոր, որպեսզի անունը չնշեմ, գուցե միտումնավոր, այո, այո, միտումնավոր էր եւ հերահար նպատակ են ունեցել, այդ մենք կարող ենք, ազնիվ մարդիկ կարող են այդպես չմտածել, հա, բայց իրականում դուրս եկավ, որ այդպես է, ամեն դեպքում շնորհակալություն եմ հայտնում մասնակիցներին, շնորհակալություն իմ մեծ շնորհակալությունը Գոր Աղաբեկյանին, եւ մենք դրանով եւս մի անգամ հաստել ենք, որ ամուր կանգնած ենք մեր հողին, մենք կանգնած ենք մեր երկրի վարչապետի կողքին, եւ վստահ ենք, լիահույս ենք, որ շատ շուտով այ ընդդիմադիր դաշտից շատերը գալու են հենց այդ թավշյա հեղափոխության, սիրո եւ փոխըմբռմամբ կողքին կանգնելու։ Եվ մեր վարչապետ, շնորհակալություն եմ հայտնում, հետևենք զարգացումների եւ նման իրադարձությունների դեպքում մենք խոստացել ենք մեզ դիտողներին եւ լսողներին, որ ժամանակ առ ժամանակ խոսելու ենք այդ մասին, որտեղ մեր ժողովուրդը ունի այդ բարի լուրը ստանալու ինչ որ բարի այսու հետ փոխըմբռնման մասին, այսու հետ մեկնախադասության պահպան, այսու հետ նման բան կազմակերպելից միջոցառում, ես անմիջապես ձեզ կտեղեկացնեմ, որպեսզի որևէ մեկը չսեփականաշնորի այն։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում, հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։